Անցած տարվա վերջին էկոնոմիկայի նախարարի հրամանով Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն անաղմուկ ի հերացավ Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի Անիֆի խորրթից։ Այդ պես էլ որևէ բացատրություն չտրվեց այդ հերացման համար։ Մինչ այդ ճնայած Տիգրան Ավինյանն արդեն իսկ զբաղեցնում էր Երևանի փող քաղաքապետի պաշտոնը, շարունակում էր պաշտոնավարել նաև Անիֆում։ Այնպես, ինչպես փողվարչապետ աշխատելու տարիներին, երբ ժամանակին աղմուկ բարձրացավ, որ փող քաղաքապետի պաշտոնում Տիգրան Ավինյանի նշանակումը հակասում է Անիֆում նրա զբաղեցրած պաշտոնին, Անիֆից դա հերքեցին։ Ավելին, հիմնավորեցին նրա այնտեղ լինելու նպատակահարมารությունը։ Անիֆի տարածած հայտարարության մեջ մասնավորապես ասվում է, Անիֆի կողմից իրականացվող ծրագրերի զգալի մասի արդյունավետությունը եւ իրացվելիությունը ուղիղ կապ ունեն Երևանի քաղաքապետարանի գործառույթների հետ։ Այս պահին քննարկման փուլում են Երևանում Անիֆի կողմից նոր ներդրումների ներգրավման մի քանի ծրագրեր, որոնք գտնվում են քաղաքապետարանի անմիջական գործառույթների դիտույթում։ Հետևաբար փող քաղաքապետի կարգավիճակի համատեղելիությունը Անիֆի անկախ վերահսկող մարմնում, ինչպես չի հակասում օրենքին, այնպիսի է նպաստում է պետության ներդրման եւ արտածրագրերի իրականացման համադրմանը։ Այս it depends on ifi arachkelutuna nqati unenalov vor anifi 100% masnabazhi ne patkanume hayastani hanrapetutyan karavarutyan inchpes naev hashviarnelov hangamank k vor tigran avinian anifum chi qatarum vacharovi ashxatank anifi xorrti nakhagahi yev erevani pokh khagakapeti pashtonneri iravakan anhamatageliutyan u hakadrutyan masin khosk linel chi karogh Դատելով այս հայտարարությունից քաղաքական դառնալուց հետո Անիֆում Տիգրան Ավինյանի մնալու նպատակահարմարությունն él ավելի պետք կարևորվ է կարևորվեր, բայց նա հերrcածավ կամ հերrcրեցին։ Դրա հետ կապված այն ժամանակ որևէ բացատրություն չեղավ։ Միայն ամիսներ հետո կարծես ջրերը սկսել են զուլալվել ու լույս սփրել Անիֆիս Տիգրան Ավինյանի հերrcածման պատճառների վրա։ Պետական վերահսկողական ծառայությունն ուսումնասիրությունները արել Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդում, որի արդյունքում բացվել է պետական կողմից դրամադրված ֆինանսական միջոցները մեغمաս այդ չեն ծախսվել այլերբ ասած vatnelen harkatunerin phogere che himnavorvats parkevavacharner en statsel ait tevum regabar anznakazmi pashtonatar anzing chen aes chen karogatsel kataren irenz archev dervats khntirere sahmanvats nshadzogere tntesakan artyunknu statsats parkevavacharnere hamateghili chen hamarvel mek ayl depkum mikogmit barservartsatervog hamapatasxan hastikner en unetsel u ashghatogner en pahel mius kogmit ait hastiknerin veragrvog tsarayutyunere patvirelen ayl enkerutyuner i voronc hamar bnakanabar vacharelen Եղել են նաև այլ խնդիրներ, ինչի մասին լրատվամիջոցներից մեկին օրերս հայտնել էր պետական վերահսկողական ծառայության պետը։ Դրանք վերաբերել են ներկայացուցություներում կամ կենտրոնական ապարատում որոշակի ծառայությունների ձերբերմանը, ներդրումների գործընթացներին, այդ թվում նաև ղեկավար անձնակազմի աշխատավարձերի, ապահովավճարների, գործուղման ծախսերի ղեկավարմանը, դրանց արձանագրմանը, ինչպես նաև այդ գործընթացների փաստաթղթավորմանը։ ՊՎԾ-ից առաջ էլ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով ներկասկացներ հայտնել Անիֆի 2 23 թվականների գործունեության հնարավոր շարաշահումների վերաբերյալ Նյութերը հանձնվել էր դատախազությանը, վերջինսել ուղարկել էր հակակոռուպցիոն կոմիտե, որտեղ քրեական վարույթ էր սկսվել։ Իհացնենք 2019 թվականից սկսած Տիգրան Ավինյանը հանդիսացել է Անիֆի տնօրենների խորրդի նախագահը, ոչ ազատվելը։ Ինչ էր անում Տիգրան Ավինյանը Անիֆի տնօրենների խորրդի նախագահի պաշտոնում։ Միթեն ապատասխանատվության բաժինչունի նրանում, որ պետական փողերն արժունավետ չեն ծախսվել։ Պատնել են, թե տնօրենին աշխ հարցերը լուծվել էին իսկ ավինյանը հիմա էլ կարող է հանդիպել Երևանի քաղաքապետի պաշտոնը ու ժամանակին լինելով ամենապատասխանատու պաշտոնյան կամ պաշտոնաներից մեկը ոչ մի պատասխանատվություն չկրել հիմնադրամում հարկատունների փողերն անարձունավեց ծախսելու համար մտահոգի ճերևից նաև այն է որ չեն արթարացել անիֆի հետ կապված ակնկալիքները մեծ փողեր են ծախսել աշխատակազմեր են պահել բարձր աշխատավարձեր են վճարել իսկ արդյունքներն այն չեն ինչ ակնկալվում է իդեպ թափանցիկ գործունեության մասին այդքան խոսող իշխանություններն сал չնո՞վ է հայտում թե ինչքան աշխատավարձ են վճարել այս կառույցում։ Հայտնի է միայն, որ դրանք բավականին բարձր են։ Անիֆի պահպանման նպատակով տարեկան ծախսվում է 4.4 միլիոն դոլար, որից 2 միլիոնը միայն աշխատավարձի ֆոնդն է։ Չնայած նման ծախսերին այս կառույցի արդյունավետությունը բարձր չէ։ Ժողով տարում ընդամենը մի քանի ծրագիր են իրականացրել, որոնց մեջ արդեն նշмарվում են նաև ծախսվացները։ Գործը մասնավորապես ազգային ավիափոխադրողի համարում ստացած Fly Arna-ի մասին է։ Կառավարության որոշմամբ Կանի վերջին ավելի քան 4.7 միլիարդ դրամ կամ շուրջ 12 միլիոն դոլար հատկացված ավիանգերության 49% բաժնեամասի սեփականությունը ձեռքբերելու համար երկու տարի անց ողջվում է ավիանգերությունը, որի ստեղծումը ժամանակին համաշխարհային մակարդակի ձեռքբերում էին ներկայացնում Հայաստանի համար ֆինանսական լուրջ խնդիրներ ունի, արդեն տևական ժամանակ թրիչքներ չի իրականացնում եւ կարող է ընդհանրապես դադարեցնել գործունեությունը։ Եթե անգամ մի հրաշկով այն վերսկսի թրիչքները, միև ույնն է, կարճ ժամանակantz կրկին կangkնելու են նույն խնդրի առաջ որովհետև ծրագիրն է ցախողված Հակոբ Քոչարյան 168 ժամ